որովհետև ալկել վերաբերվել չեմ կարող հաշվառելով ու մասին է խոսքը, ճիշտ կլի Պանամայում քտրի, կարծում եմ, որ Պանաման ավելի շուտ կտրամադրի այդ ապաստանը, քան Ռուսաստանի դաշնությունը, չգիտեմ, թող Ռուսաստանի դաշնությունը պատասխանի։ Ամեն դեպքում ինչ է կարծում, ինչպեսի արձագանք ունենանք Ռուսաստանի դաշնությանը համակարգի կողմից։ Դե չեմ կարող ասել, կապրենք, կտեսնենք, ամենայն դեպքում լուրջ չեմ համարում, էլի, այսինքն ինչպես մեկնաբանեմ։ Ինչպես արտահանձնեն իրանք։ Վստահ եմ, որ պետք է արտահանձնեն, որովհետև քաղաքական որևից է հետապնդում, որևից է մեկի նկատմամբ Հայաստանի Հանրապետություն չկա, չեմ ասում Միրան Պողոսյանի վերաբերյալ, ուծից ավել է ինձ համար։ Պարոն Սիմոնյան, ինչպես է ստացվում, որ այս մեկ տարվա ընթացքում բազմաթիվ են այդպիսի հետապնդումները, նկատում եմ քրեական գործեր են արվում և բավականին շուտ բոլորը տեղեկանում են այդ մասին, բայց հենց կանոնավորման որոշումը լինում, այդ արդեն լքում են Հայաստանի Հանրապետության սահմանը։ Այստեղ իրավապահ համակարգի բացերի հետ գործում ենք։ Չեմ կարծում, որովհետև նախ եւ առաջ բազմաթիվ չեն այդ դեպքերը, որ այդ մարդիկ լքում են։ Խոսք գնում է երևի թե ոնց էր անունը։ Միքայել Հարությունյանի պարագայում պարզվեց, որ ինքը Ռուսաստանի դաշնության քաղաքացի է։ Բայց պարզվեց, երբ նա արդեն Ռուսաստանում էր։ Հա, դե ես ենթադրում եմ, մարդիկ իմանալով, թե իրենց ինչ է սպասվում և իմանալով, իրենք մեզանից լավ գիտեն, չէ, իրենք ինչ են արել Հայաստանի Հանրապետությունում, կարծում եմ հեղափոխությունից հետո շատ մարդիկ ոչ միայն անձամբ են եկել, այլ նույնիսկ երևի ունեցվածք են իրենց հետ տարել, չեմ բացառում, գիտակցելով, հասկանալով, որ այլևս իրենց համար պետության կողմից աջակցություն և հովանավորչություն չի լինելու։ Ինչու չի կանխվում նրանց հեռանալը։ Դե գիտեք ինչ օրենքով պետք է կանխվի, այսինքն ինչ մենք իրան ասենք դու սպասի ոնց որ քո հետ կապված կասկածներ կա հիմա ճշտենք տեսնենք, նման դեպքեր լինում են նաև, որ ստորագրությունը վերսում չէ հեռանալու մասին, դեպքեր կան, որ բռնում են, ու դեպքեր կան, որ օրինակ Ֆրանկլին Գոնսալեսի պարագայում, չէ, կամ Մինան Հակոբյանի պարագայում, տեսեք արտահանձնման, այսինքն ամեն ինչ զուտ օրենքով է արվում։ Ուշացած չեն մեր գործողությունները լինում, պարոն Սիմոնյան, օրինակ։ Դե գիտեք ինչ, իրավապահ մարմինների գործողությունները, գործնեությունը շատ բարդ ու շատ անշնորհակալ գործ է հիմա, որպեսզի ես որպես քաղաքական միավորի ներկայացուցիչ մեկնաբան եմ, հա։ Կարծում եմ, որ իրենք անում են իրենցից հնարավոր ամեն ինչ է, հա, չեմ կարող ասել, բայց ամենայն դեպս դուք տեսնում եք, որ մի բան միանշանակ է, որ պատասխանատվությունից մարդիկ չեն խուսափում և այդ մեկ, երկու դեպքերը իրենք ուղղակի փախնում են, չի կարելի վերադրել ընդհանուր համակարգային որևիցե։ Պարոն Սիմոնյան, այս մեկ տարվա ընթացքում երկու այսպես մեծ գործեր են այսպես ընթանում և երկու հոգի են ձերբակալված, մեկը Մանվել Գրիգորյանն է, մյուսը Ռոբերտ Քոչարյանը, մյուս տերի մասով միայն մամուլն է գրել, միայն եղել են հայտարարություններ, բայց որևէ կոնկրետ քայլեր չեն եղել։ Ինչ եք դուք պատկերացնում, մենք պետք է նստենք, քաղաքական որոշում կայացնենք, ասենք ես ինչ մարդուն ձերբակալ եք կամ չձերբակալ եք, իրավապահ մարմինները այդ գործողությունը անում են, բայց դուք նշում եք երկու հոգուից քանի հոգու հետ կապված կա քրեական գործ և իրենք որպես կասկածյալ ներգրավված։ Պարոն Սիմոնյան, օրինակ Դավիթ Սանասարյանը հայտարարում է, որ իր հանդեպ գործը շինծու է, հա, նույն կերպ Ռուսաստանում Միրան Պողոսյանը հայտարարում է, որ իր հանդեպ քաղաքական հետապնդում է իրականացվում, այնտեղ կարող են ստեղծվել անկախ մարմիններ և որոշել իսկապես քաղաքական հետապնդում կա, եթե այստեղ իշխանության կողմից նշանակված անձն է նման բան պնդում, ուրեմն նախկինի հանդեպ նույնպես կա և չարտահանձնել, դուք բացառում եք ու այսպես շարունակ, ասենք նախկին բոլոր իշխանավորները կարողանան խուսափել։ Նախ եւ առաջ անընդունելի եմ համարում զուգահեռները Դավիթ Սանասարյանի և Միրան Հակոբյանի, ուղղակի անթույլատրի, այսինքն չես համատի Դավիթ Սանասարյանին, թե որպես անձ, թե որպես գործիչ և Միրան Հակոբյան։ Զուտ երևույթը։ Չէ, նախ և առաջ դուք տեսեք, դուք մանիպուլացիա եք անում, որտեղ Դավիթ Սանասարյանը չի ասում, որ սա քաղաքական պատվեր է, իսկ Միրան Հակոբյանը, չէ, շինծու կարող է որևիցե իրավապահ մարմնի կողմից ինքը մեղադրի, ենթադրենք ԱԱԾ-ին կամ ՀԿՑ-ին կամ դատախազին կամ որևիցե մեկին, բայց Դավիթ Սանասարյանը երբևիցե քաղաքական իշխանությանը չի մեղադրել ու չի էլ կարող մեծ հաշվով մեղադրել, և զուգահեռները անցկացնել Միրան Հակոբյանի հետ ուղղակի անընդունելի է։ Ինչ վերաբերում է մնացածին, ես արդեն ասացի, ան օրենքի առջև ոչ հավասար մարդ չկա, եթե կա մեղադրանք, կա մեղադրանք և պետք է անցնի համապատասխան փուլերը։
Ձեր ընդդիմախոսներն ասում են, որ Սերժ Սարգսյանի նշանակած կադրերն են մնացել իրավապահ համակարգում և դրա շնորհիվ է, որ այդ անձին կարողանում են խուսափել հեռանալ երկրից։ Դե գիտեք ինչ, ես ձեզ ասեմ, որ այդ Սերժ Սարգսյանի նշանակած կադրերին օրենքը խախտելու պարագայում մեկ այլ Սերժ Սարգսյանի նշանակած կադր մեծ հաջողությամբ պատասխանատվության կենթարկի և որևիցե մեկը թող չմտածի, որ ինքը ապահովը գրված է, որ ենթադրենք Սերժ Սարգսյանի կադրն է դատավորը կամ քննիչը կամ դատախազը, դա չի փրկվում։ Մենք այսօր տեսնում ենք, որ հենց Սերժ Սարգսյանի նշանակած կադրը Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը զբաղվում է բոլոր այն հարցերով, որի մասին մենք քիչ առաջ խոսեցինք, և պաշտպանում է պետության կողմից ներկայացված մեղադրանքները։ Այսինքն, եթե երկրի դատախազը չի փրկվում Սերժ Սարգսյանի նշանակած, ապա քննիչի կամ մյուսի պարագայում, դա ուղղակի ինքնախաբերություն է, որ շատ վատ է ավարտվելու այդ մարդկանց։ Չեք կարծում, այդ կադրերից ազատվելու խնդիր կա, որովհետև նշվում է, որ դատական համակարգը նախ եւ առաջ միանշանակ է, որ դատական համակարգում մեծագույն խնդիրներ գոյություն ունեն։ Դատական համակարգում մեր քաղաքացիները կարծում եմ հետ միանալու կարծիք կլինեն, որ մեծ խնդիրներ կա, բայց ինչ վերաբերում է ընդհանուր առմամբ մարդուն վերաբերվել, թե որ ժամանակահատվածում է ինքը նշանակվել պաշտոնի, դա ճիշտ չի, որովհետև մենք ասել ենք, որ քաղաքական վենդետաներ չի լինել։ Իսկ ձեր ասածը, դա քաղաքական վենդետայի դասական նկարագիր է, հա՞։ Եվ մարդուն մեղադրել, ասել, գիտես, ինչ դու լավ մասնակետ ես, բայց որ քեզ Սերժ Սարգսյանն է նշանակել, ուրեմն նշանակում է, որ բոլոր դպրոցի տնօրեններին, բժիշկներին, չգիտեմ, քնիչներին, ոստիկաններին մենք պետք է ազատենք աշխատանքից, դա սխալ է և անընդունելի է։ Մարդ կա զրոյական կետ, այդ զրոյական կետը ասում է, որ հարգելիս, հասկացել եք, որ ենթադրենք դու ոստիկան ես եղել, ստիպված ես եղել վերև հող ուղարկես, օրինակ է համարվում, այդ այն ինչը չկա։ Բարի եղի լինել օրենքի շրջանակներում, օրենքի սահմանում, չես լինի, պատասխանատվությունը կգա հետևից։